بخو زينك دي جادين وقايني شو ترى اسمنا تصورين سين زي جادي بيقى لك ها اسمنا تصورين چكن وش چكن Dava ingar araç. Ah, kama zayak penya can. Aşkı sen geri yankin gel oku düşmanı çemesi içe sen yok. Davay kapek sen. İş kapel he. Kapek şu tarak borsta ispudiye tank. Ասկը ձեն գերի ենք ինգե, բայց առանց կապել չի լի։ Ահա, նորմալը։ Սիկա, նորմալը բուրն է։ Սյո, չենք անում։ Կիսա շերջաձևստը դիրկավորվում ենք, որտև ես ուր որայը մինաստուր ռոմանն է գգան։ Գերիների բերանն է սկոճեք, շուտ արեք։ Լավելի այ մակարջան, ինչ սկոճել։ Չէ, սկոճեք, շուտ արեք։ Մենա ձեն չենք անելի։ Վասիլ է, Ռոման, Վասիլ նայենք ճիշտ կերտանք թե չի։ Ես ո՞ւմ հեռախոսնում։ Մինասնա, վիրում լսի ինչ ես անում, հիման կմիասնեմ հերախոսը, Մինասին կասես, որ ամենիշ նորմալա, ու թո թապով գանստ է, հասկացար? Հապայց հետ մալ ոնց են։ Հանա, վիրում ոնց ասվով տեցել ասա։ Մինասնա զանգում, հի� Ռշտուն, հրամանատարը որոշել է քո կոչումը բարձրացնի։ Որոշել է քեզ կրցեր սերժանտի կոչում տա։ Ես քեզ էլ եմ ասել։ Մեզ պետք են ուժեղ ու բարձրագույն կրթություն ստացած սերժանտներ։ Բայց իմացի, որ պետք է քննություններ անձնես այն բոլոր առարկաներից, ինչ որ դու ստեղ անցնում ես։ Խնդիր չկա։ Դե ուրեմն գնա պատրաստվի, որ հնարավոր է, որ հենց վաղվանից էլ սկսես անձնել։ Լավ։ Ազատ ես։ Լսում եմ։ Են ինչ էր։ Ռոման։ Դավայ, բրեք դրան, շուտ արեք։ Առաջ է այդում։ Չէ, այդքան էլ առաջ է այդում, որ Մինասը եկավ քարտեզը տարավ։ Ոնց։ Հա։ Ոգող շկումից կուն էր, որ եկավ քարտեզը տարավ։ Դե ես ձեր կոմն էի նամ, հետևից եկավ զենքը պայս վրես։ Վայ, Մինաս, Ռոմանին հատուկ էր ուղարկել։ Հաստանը սարկաց էր, էլի։ Չդիմացան, հա՞, մակար, մակար, մակարը նորից երկուս է ստանում։ Բայց հատոր լիկը կերի է վերցրը, պարոն Վարդանյան, կարելի է դոր համար մեր իրեկ եմ տնել։ Քո տղեքից է կերի վերցրը։ Չիշտ այդպես։
Մակար, բայց ինչ գերի ամուր տղա դու ցեղար։ Է լավ է։ Գերի էր ու իրայդի դերսն էր գնա։ Լավ, մերս դեդ մի կախի, մի երեք էլ դու կստանաս։ Չեմ ու։ Սաղ է, ծատո լավ կուշտ կերա, չէ Մակարը։ Արիստինը Ինչի համար Ար հետդ գործը Երակ, հա Մենակ, մենակ Երակ լավ արի, կանուշ լինի Դե լսի ինձ ինչ ես բերում։ Ուրեմն ինձ բերում ես մի զույգ նասկի, թրաշի փրփուր, ատամի պաստա, մեկ է մի հատ մայկա։ Մենակ չասես, որ տնեցիք տենց բաները հետդ չենդերեք։ Չէ, ուղարկել են, բայց ինձ էլ ա պետք։ Այնտեղ ավել կար, բայց տվել եմ տղեկին։ Տվել ես, գնա վեգալ, ասա ուրիշին էի խոսք տվել։ Ու կբերես իսկ կտաս։ Давай, гена. Генацид. Эн мрдолуци апи капер. Башти деме оре ценеков кривенано. Ай карби. Вай. Ту эсин ченченце ди диман калке ки карби дада. Բախ դեպքա տեղ ունեցել շարքային Արև Շատյանի բարեկամներից մեկն է մահացել։ Ալես իշ կյանքարա։ Ընչի ստորեցին ու եվացար։